Ինչքան ու նստած եք մատ կլիպ նկարի քինիկին, էլի։ Ահա երկ դրի այն ատը։ Եկա, մի բաժակ խորտավ չայ խմա, տղերս ակուրատի հավակա, գազը ջուրը բալկոն են դուրը պակը ու տանան դուսեկա, կեցալում հասալ եմ կանգար, ձեքս մգնա մարշուտ ու շովեր են ասալ եմ վարորդ կանգար, նստալ եմ մարշուտ կա, դուրը հանգիս պակա, շորը մեկը ես իմ տեսնամ դպետ են կարողա ծանոտ մարդկա, ծանոտ մարջիլը, բայց մեղ նախշուտ տաղջիկլը, եշալը միրան, եշալը ինձ, աշկերս հվատալ չը, աշկերս հլը հորալը, շորը մեկը ալը եշը, այդ վաղթի ես սարալը, ու հիվր հուրյան տսալըմ, սարդս կանգնալը, հիվր հուրյան տսալըմ, վներս թուլացալը, ուղեղս ընջատվալը, սաղ մեջս խարնվալը, ուրյուր ասալը մետը աշկիս, բուկ ճարալը զուրյուր, նախշուտա, ուծր խապանի սարերը, մազերը երգյանը ուծր, չերը մշկի պիլակաները, օպերա վրա եկա, ես այուրը կմական, վազմ տվը հասա, ուրա նասավոր, ինքը նախշուտա, մենք չող դասկանդած, ես ու մգյուրուր իրեսը, ալ դեմ չմ կաց հասալըմ, աղջի դե լսը, Երևանի նախշուն աղջի գորքերը դկամար, հաստատ գյուդումը, որ ծնվացաս ինձ համար, մուկ հանդիպալըք, լրիվ պատահական, դե եք ծանոթանան կարցակսյան կաղակ կապան, երկ ես տանիմ խապան հարս, եք ես տանիմ խապան հարս, տանիմ ծուստամ ես որ վաղը տոնը տղը, չուրը վղը մր հունանի տղը, ամե մինը ուրա տղը, ես կես սուրու դու ինձ սուրու, դե եք տրնակ մուկ մի սուրու, գյուդու մինձ անաբացի ոզողոնիս ալա մի սուրու, բայց դե ես եմ պսակես, ես եմ հսակես, երկս ես եմ էսակես, սրտը սերկու կես, կեսը կես, ալա դիլա տալա լալա տալա թետի անդոլու լա, ինքը իմնա, ինքը նախշուտա, ես պտի ուրան հսնոլում լա, նախշուտա, ինքը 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 նախ